Հեմոդիալիզը կշարունակի մնալ անվճար եւ կիրականացվի պետ պատվերի շրջանակում, հայտարարում է առողջապահության նախարարությունն ու հերքում այն լուրերը, ըստ որոնց Աստղիկ բժշկական կենտրոնում հիվանդներին տեղեկացրել էին, թե ծառայությունը դառնալու է վճարովի։ Ավելին, այստեղ տարակուսած են հիվանդանոցի նման հայտարարությունից։ Նախարարության բժշկական օգնության քաղաքականության վարչության պետի պաշտոնակատարի խոսքով, կառավարությունը վերջին նիստում հաստատեց եւ այս տարվա տնտեսումներից հեմոդիալիզի ծառայությանը լրացուցիչ 216.820.000 դրամ հատկացրեց, գումարը հաշվարկների կբավարարի մինչև տարեվերջ։ Ինքնագործունեության արդյունքն է հիվանդանոցի սա։ Ես չեմ ուզում մեկնաբանել, ճիշտ ասած, որևէ բուժ հաստատության ներքին կազմակերպչական գործունեությունը, բայց կարող եմ պնդել, որևէ հիմք, որևէ նախադրյալ չկա։ Աստղիկ բժշկական կենտրոնի տնօրենը դեռ 3 երեկոյա մինչև նախարարության հերքում հաղորդագրություն տարածել է, լրագրողներին հայտնել էր, որ կառավարության հատկացումների մասին իրենց տեղեկացրել են 3, իսկ մինչև այդ պետպատվերի գումարներն իրոք սպառվել էին։ Ասատուր Ասատրյանի հետ մեզ խոսել չհաջողվեց, փոխարենը նրա հանձնարարականով զանգահարեց հիվանդանոցի գլխավոր հաշվապահ Սվետա Միրզոյանը, ով հաստատեց, որ իսկապես նախարարության գրությունը ստացել են 3։ Նրա տեղեկացմամբ հարցն այժմ կարգավորվել է, իսկ հիվանդները մինչև այս պահը որևէ վճարում չեն կատարել։ Ազատությունը նախարարության պաշտոնյայից հետաքրքրվեց, արդյոք նա բացառում է, որ Աստղիկում կարող էին սպառված լինել պետպատվերի գումարները։ Դուք բացառում եք, որ այդ պայծառությամբ Աստղիկ բժշկականում ավարտվել էին պետպատվերի գումարները։ Ես մեծապես ենթադրում եմ, որ ավարտված չէին կարող լինել այդ պահի դրությամբ, բայց ավելի հաստատ չեմ հիշում, ուղղակի որովհետև ֆինանսական պատասխանատուն ես չեմ, բայց քիչ հավանական է, որ այդ պահի դրությամբ ավարտված լինեին։ Այն, որ Աստղիկում իսկապես հայտարարել էին, թե դիալիզի ծառայությունը դառնալու է վճարովի, ազատության հետ զրույցում հաստատեցին նաև նախարարության շենքի առջև այսօր բողոքի ակցիա կազմակերպած հիվանդները։ Հայաստանում հեմոդիալիզ ստացող 850 հիվանդ կա։ Այսօր բողոքի ակցիայի դուրս եկած քաղաքացիներն ասում են, իրենց մեծ մասն ունի հաշմանդամության կարգ և ապրում է սոցիալական ոչ բարենպաստ պայմաններում, հետևաբար չի կարող շաբաթը 3 անգամ ամեն դիալիզի համար վճարել 18100 դրամ։ Գլխավոր բժիշկը եկավ եւ ասաց, որ քանի որ գումարը չի փոխանցել նախարարությունը, մինչեւ ամսի 1-ն է փոխանցած սեպտեմբերի, հիվանդանոցը իր հաշվին մինչեւ ամսի 10-ը կարող է անի դիալիզ, բայց ամսի 10-ից հետո էլի վիճակի չի։ Ասաց, որ ով որ ցանկանում է դիալիզ ընդունել, սրանից հետո ինքը պետքա վճարի 18100 դրամ։ Հիվանդանոցի հայտարարությունը անակնկալի էր բերել քաղաքացիներին, որոնց մի մասը դիալիզ ստանալու համար մարզերից է Երևան հասնում։ Մեր զրուցակիցը պատմեց, որ պետությունը փոխատուցում է միայն այդ 18100 դրամը, իսկ դեղորայքը եւ մյուս անհրաժեշտ նյութերը ձեռք են բերում հիվանդները։ Պարտադիր 2 կամ 3 ամիսը մեկ բոլոր հիվանդները պետք է արյուն ներարկվեն։ Այդ արյունը առաջ արժեք 14000 դրամ մի պորցիան, փոքրիկ 270 գրամ, հետո դարավ 15000 դրամ, հիմա կարծեմ 18-ա դարել։ Աշխարի բոլոր երկրներում դա անում է հիվանդանոցը։ Մեր մոտ հիվանդը ոնց կուզի կառնի, կուզի չի առնի։ Հա, այդ։ Ինչ ասեմ, նույնիսկ այն ամենատարերական վիտամինները, որ կոպեկներ արժեն, դա էլ է հիվանդների վրա թողած, որ ամոթ է էլի։ Մենք էլ վիճակի չենք։ 18000 մի դիալիզը դա շատ դժվար է մեր համար, դրան պլյուս տեղեր են քառնում։ Հիմքինս մահացել, 2 հատ եթիմ եմ, չարենց ավանից եմ գալիս։ Հիմա ես չգիտեմ, ես էլ չապրեմ արդեն երեխեքի վիճակին, ինչ պետք է դառնա, ես զատ, ինչ ահավոր բան, ինչ պետք է դառնա։ Ո՞նց հաշակ եք ստանում։ 35 Հիվանդների մի մասը նախապես տեղեկանալով, որ նախարարությունը հերքել է տարածված լուրերը, այսօր չէր մասնակցում բողոքի ակցիային։ Ազատության հետ զրույցում նախարարության պաշտոնյանը ասում է, Երևանում հեմոդիալիզի ծառայություն է մատուցում 5 կենտրոն, եւ տարօրինակ է, որ նրանցից միայն մեկն է հայտարարել այն վճարովի դարձնելու մասին։ Մարտիկ բժշկական կենտրոնից էլ որևէ զանգ, նախազգուշացում, որ նման բան է նախատեսվում, չի եղել։ Դուք հավաստիացնում եք, որ նրանք եղել են տեղեկացված, որ վերջացած գումարները դա վերջը չէ, պետք է հավելյալ փոխանցում արվի։ Ես կարծում եմ, որ այո, աշխատանքային կարգով։ Դուք հավաստիացնում եք, որ այո։ Ես կարծում եմ, որ այո, աշխատանքային կարգով բոլորն են իմացել են, դրա եւս մի ապացույցն է, որ մի քանի պրովայդերներից մենակ մեկում է նման խնդիրը։ Կներեք, դա ձեր անձնական կարծիքն է, թե նախարարության կարծիքը։ Սա նախարարության դիրքորոշումն է։
2018-ին էլ հեմոդիալիզի ծառայությունը կլինի անվճար, վստահեցնում է Պաշտոնյան։ Ինչ վերաբերում է հիվանդների մարզերից Երևան գալուն, ապա Դավիթ Մելիքնուբարյանի խոսքով, ընդամենը 3 մարզում՝ Արարատում, Կոտայքում եւ Արագածոտնում է, որ չկա նման ծառայություն, սակայն հիվանդներն իրենք են որոշում, թե որտեղ ստանալ դիալիզը։